Ինչպիսի իրավիճակ է գյուղում, ինչ եք մտածում, ինչ եք անելու, որտեղ կան մարդիկ, ովքեր նշում են, թե գնալու են, թե չգիտեն հետագայում ինչպես են ապրելու։ Չէ, գնալու համար հələ քիչ շուտ է, դի ամոթել է գնա։ Սպասենք, տենանք վերջի ինչ կնի, հələ կառավարությունը ինչ է որոշում, այս սահմանները ոնց անելու, ով կպահի։ Այդքան հələ մտածելու տեղներ շատ կա, հələ որ այս պահին չես կարա կոնկրետ ասես, գնանք, մնանք, համելուր գնանք, էդ էլ կա, ասենք մենք գնացինք, մեզ այնց հետո ուրիշ գյուղ է, պետք է նրանք հետ հողեն գնան, էդ ձև գնալով իմ կարծիքով լավ բան չի լինի։ Դուք օրինակ այստեղ ինչով եք զբաղվում։ Ես այդ ոսկանքում եմ աշխատում։ Եվ այսօր փաստորեն աշխատանքի չեք արում։ Այսօր կանչեցին գործի, մեկ էլ չթողին, ասին չեք աշխատում։ Ինչ պատճառաբանություն։ Պատճառը ճիշտ ասած չգիտեմ, ես կոնկրետ այդ բարձր պաշտոնյաններն են երևի։ Երևի չեն համաձայնվել այդ Ադրբեջանի զինվորականները ինչ։ Դե մեր տարածքում են, ասինքս մեր տարածքը չի, իրանց ասելով իրանց տարածքն է, թե միթե ու տարածքում են, ոնց են այդ իպտի պարզեն պարտքան մարմինները։ Երեք պաշտպանության նախարարության ներկայացուցիչ ասաց, համ ոսկուհանքի ղեկավարությունը, համ աշխատակիցները իմացել են, որ պիտի սահման այդտեղով անցնի, ու այնպես չի, որ երեք անակնկալի են եկել, երբ ադրբեջանական զինված ուժերի ներկայացուցիչները եկել են ու մտել են հանքի տարածք։ Մենք ճիշտ ասած միջև ժամը 4-ը աշխատել ենք նորմալ հնով։ Չեք իմացել ո՞ր։ Չէ, իմացել ենք, ուղղակի այդպես այն յանն էին։ Այդ դարպասները, որ դրել է, մենք տեսնենք, որ կայնացրեն։ Ուղղակի 4-ից հետո մեկ էլ մի քիչ արդեն երևի նրանք հելելին, մի քիչ վաղ կար, թե մեր հանքի պատկան մարմինների կողմից, թե ինչ սաղի սավակեցին, բալը կայնեք, տենանք ինչ են որոշում։ Ու կայնել աշխատանքը կայնացրել ենք, մինչև ու ոչ մի բան չարինք։ Չէ, վիրիկո, սպասենք, իրիկո մեկ են եկտում։ Դուք այսքան ներկա եք եղել, ներսում եք եղել երբ ադրբեջանցիներ ներխուժել են, կպատմեք ոնց է եղել։ Չէ, չենք տեսել մենք, դա սուտ կնի, որ ինչ որ մեկը ասի տեսել ենք, որովհետև մենք առանձին տեղ հավաքած ենք եղել։ Բայց մեզանից հետո ինչ որ իրանք հելել են վերև։ Վերև, այսինքն հանքի տարած թե՞ ո՞։ Հա, էլի։ Չէ, դա իրանք, չէ, շենք չգիտեմ։ Վարչակազմի շենք հելել են, չէ, բայց տարածք ասում հելել են։ Որ տարածքի մասին է խոսքը։ Հանքը, որ աշխատում է, այդ տարածք են մտել, դետի իրանց ասելով իրանց տարածք են։ Ինչպես են մտել, զինված է եղել, թե նորմալ է մտել։ Չեն կարա ասեմ, դե բան չկա, եթե ձեր բանը ներ կիմանայինք, եթե հանկարծ ասենք զինված զիպահաններ, երևի եշի, դեմ ոնց են մտել, ինչ են արել, բայց մարդ կարսում ավտոներով անցել են։ Եթե հանքը շարունակի աշխատել, ինչպես եք պատկերացնում, մի մասը շահագործելու է ադրբեջանական կողմը, մյուս մասը հայկական կողմը, պնդում են, որ հեկերը ադրբեջանական կողմում է, այսինքն քարվաճառում է մնացել, վարչական շենքերը մնացել է Հայաստանի տարածքում, հանքի աշխատանքը ինչպես եք պատկերացնում։ Ես չեմ պատկերացնում հալավոր։ Ձեզ այսօր որացին գնացեք, ասել են ինչքան ժամանակով չեք գնալու աշխատանքի, թե սա էլ է անորոշ մնացել։ Չէ, սա էլ է անորոշ, ես հանք չեմ հասել։ Առավոտ կանչել են, ասենք մեր տղեկ էլի, ոչ թե ասենք իմ ընկերները, վարորդները, բա մեզ կանչել են, արի գնանք, մեկ է զանգին ճամփիկեսից, բայց այսօր չենք աշխատում, հələ ոչ, գնացեք դու։ Ինչ են, հետո վերևներն էլ են կայնած ձեր գոլեգաներից։ Շատ մարդ է աշխատում հանքում։ Ամեն հերթափով, եթե շուտ չնի, երևի մի 500 հոգի։ Իսկ դուք քան տարի է, որ հանքում եք աշխատում, եթե կարա։ Ես 2 տարի երևի, չկա 2 տարի հələ որ։ Հիմա եթե դադարեցնեք հանքում աշխատել, կամ եթե նման որոշում լինի, դուք պատկերացնում եք, թե ինչպես եք շարունակելու ապրել, որտեղ նշում են, դա կարող է սոցիալական խնդիրներ առաջացնել։ Ճիշտ են ասում, հիմնականում ասենք ով հանքում աշխատում, ունի հույսը հանքի վրա, աշխատավարձի վրա, բայց եթե հույսը մեկին մի անգամ իսկ կտրես, արդեն չունես քեզ ուրիշ։ Ասենք մարդկա գյուղատնտեսությունը ողաց բաղում, ինքը իրան գործը ունի։ Դրա համար ասենք հանքի աշխատող, որ կտրվի, մի քիչ դժվար անելու, միչև
կարա մի գործի հարմարվի, մի գործ ձեռնարկի, այդ պահով շատ դժվարանելու սկզբնական, թե ով կմնա, ով կգնա արդեն դուրս է կողել երևի կնի, եթե Աստծո չանի փակվի Հայաստանից էլի։ Իսկ դուք մնալու եք գյուղում։ Ես երևի հա, հա, ես ճիշտնած հողագործությանով եմ զբաղվում, ունենք չի, մենակ հանք չէ լի, կարտոֆիլ ենք ցանում, այդ ձեր մանելմունը գործերով։ Իսկ տրամադրությունը գյուղում ինչպես է Երևանից հետո, լարված է տրամադրությունները, մարդիկ ինչ են մտածում, ինչ են խոսում, ինչպես են պատկերացնում հետագա կյանքը։ Ճիշտ նա չեմ կարող ասեմ, տարբեր մարդ տարբեր ձևա մտածում, բայց ընենց էլ չի էլի, ասենք որ երկար է, երեք իրիկ ու նեղը նոր ենք էլ էլ գյուղ, էլ մարդ էլ չկա որ հարցնես ինչ է մտածում, ես տարբեր ձե մարդկա վախ կա, ասում եմ բա ոնց կնի, շատ եմ մոտիկ, մարդկա վեջի չի, ես մարդ իրը գյուղով իրա մտածում, թե ինչ կնի։ Իսկ որ արդեն հայտնի էր, հայտարությունը ստորագրվեց, գիտեք որ քարվաճառը տալու են 15-ին, հետո 25-ին, այդ ընթացքում հանքի ղեկավարության հետ զրույց, թե ինչու է լինելու ձեր հետագա աշխատանքը։ Ես չգիտեմ, կարող է եղել, բայց կոնկրետ ես չեմ կարող ասել։ Իսկ մեկ բան, հանքի հիմնական մասը այս պահին հայտնի չէ, թե որ կողմին է մնալու, որտեղ երեք ասին, թե կիսվել է, մյուս կողմում արդեն հակառակորդը 3 դիրք է դրել, հայտնի է թե ու նշում են, որ այն կողմում հիմնականում թափոնների հատվածն է, որը որ արժեք որպես այդպիսին չունի։ Ճիշտ է, այդ Ադրբեջանի կողմը թափոնների հատվածը ավելի շատ է, բայց ոսկու պաշարները չգիտեմ կա թե չկա, բայց թափոնները շատ են, Էնյանի թափոնները շատ ավելի շատ են։ Այսինքն այս մասում մեր կողմում էլ կա թափոններ պարտադրված։ Հա, դե քարտեզը կարա Սպուտնիկով նայեք, դե նա կներեւում ան դե։ Սաղել երեւում ան դե։ Բան չկա որ ասես, բայց հիմնական թափոնները այն մասերի վրա են, ոսկին թեմի որ մասն է շատ, այնտի չի։ Այդ արդեն հատուկ մարդիկ են։ Շնորհակալություն շատ եւ խնդրեմ ներկայանաք։ Գրիգոր Դանելյան։ Շնորհակալ։ Սոթի բնակիչ եք դուք։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցեք